չի որևէ ձևով վերանալու։ Ասում եմ, մինչև ժամը 19 ժամանակ եմ տալիս նկարները, հրապարակեք, այլապես մեջբերում եմ ներողություն, այլապես դուք ստախոսեք։ Լսել եք Արթուր Հովանեսյանի այդ ինչ նկար Հաշինյանից, ինչ որ նկարներ ասաց Բագրատ Սրբազանն է ասել, որ նկարներ ունի։ Ես ասել եմ նկարներ ունեմ։ Հիվանդա դա։ Ինչ նկար, կարող է իրենք են իրար մեջ խմած ժամանակ ինչ որ նկարների մասին խոսել։ Անկեղծ, ինչ նկար։ Սիրիաս նման այդ ստորին աստիճանի վրա գտնվող մարդ չեմ, եթե նույնիսկ ունենամ էլ նկարներ, բայց ինչ նկարների մասին խոսքը, տեղյակ էլ չեմ։ Ինչ եմ ասել, դուք ձեզ եմ ասել, եթե ասել եմ, ինչ եմ ասել։ Ինչ լուսանկար, հա իմ լուսանկարը, բա դա ինչ է ասել, ժամը քանիսն է ժամանակ տվել։ Հա, այդ երեքվա այդ ասացի մասնա խոսքը։ Հա, մինչև 19:00, բա ուր է ինքը։ Հայտնի է, չէ՞, ինքը ինչով է մեղադրվել։ Հայտնի չէ՞ այդ մարդը։ Ականջ կտրող, լեզու կտրող մարդնա դա։ Եվ հայտնի չի, թե ինչով է մեղադրանք իր վրա եղել ժամանակին։ Հայտնի է, չէ՞, թմրանյութերի մասով էր կարծում։ Դրա մասին թող մտածի, մարդկանց բաներ չվերագրի։ Նկարներ ունեմ։ Ոստիկանությունը տեղեկություն է տարածում, որ սահմանափակում է քաղաքացիների շարժը դեպի այստեղ։ Պրոշրաշյան փողոցից ինչու։ Ինչ անեմ, ես հիմա թիկունքում եք կանգնած, ո՞նց անեմ, մեջքով ո՞նց պատասխանեմ։ Ես սովոր չեմ։ Պատասխանեցիք եք հարցին, Սրբազան, որտեղ էլի հարցում։ Չէ, որ Պրոշյան փողոցի մասին է հարցում։ Պատասխանական մեծացումն է Պրոշյան փողոցի։ Պրոշյան փողոցի որ հատվածը։ Հա, Դեմիրճանով անցնեն, թե չգիտեմ։ Նայեք, երևի այնքան ոստիկան են բերել։ Մարզերից տեսել եք, չէ՞։ Այնքան ոստիկան են բերել, որ ստիպված խցանում են առաջացել, իրենք են դուրս եկել փողոցներ փակելու։ Ես անկեղծ ես պայն տեղյակ էլ չեմ ինչա տեղում ունեմ։ Երիտասարդների ներգրավվածությունը շարժմանը ինչպես է գնահատում, բավարար է արդյոք։ Շատ բարձր եմ գնահատում, եւ մեր երիտասարդությունը այս օրերին ցույց է տվել, որ իրենք համառ հայրենատեր մարդիկ են, անցյալ գիշերն էլ այստեղ եւ երեկել անցյալ օրն էլ իրենց այդ նկարագիրը շատ է ուզել ինձ, երբ իրենք ոչ առանց որևէ մեկի թելադրանքի հավաքված ազգային հոգևոր երկերով իրենց զգացմունքները արտահայտելով, եւ ասել եմ Երանի եւ ձեզ ծառայելը, պատիվը ձեզ ծառայելը յուրաքանչյուրիդ եւ ամենքիդ։ Այդուհանդերձ մեզ թվերի քանակների մասին միշտ խոսում են մարդիկ, ես խոսում եմ այն բուն որակի մասին, որ գոյություն ունի, եւ այո, շատ են, շատ-շատ երիտասարդությունը ներգրաված այս շարժման մեջ, իրենք այս շարժման կրողներն են, եւ ես առիթից օգտվելով կոչ եմ ուղում նաեւ բոլորին, բոլոր երիտասարդներին, այս ամբողջ ընթացքը միտված է մեկ բանի, հենց իրենց է միտված, որպես իրենք ունենան մրցունակ կրթություն, ունենան բարեկեցիկ կյանք, ունենան այն արժանապատվությունը, այն կյանքը, որը գնահատելու են տարիներ հետո, տարիների հեռավորությունից են տեսնել իրենց արածը, մի ստեղծել միջավայր, որտեղ իրենք իրենց կարող են լիարժեք իրացնել, իրենց ունեցած ամբողջ ներուժը ներդնել, այդ հոգևոր ազգային մշակույթը նաև իրենց մեջ եղած լիապես ապրել եւ դառնալ եւ մրցունակ և նկարագրով և պատվով մարդիկ, որը այսօր իրենք այդ բոլոր արժեքները կրում են, միայն պետք է հնարավորությունը, որ կարողանան իրացնել այդ բոլոր, եւ ես կոչ եմ անում էլ ավելի մեծ խմբերով միանալ։ Սրբազան հայր իշխանություններից հայտարություններ են լինում, որ տեսեք, շարժումը մարած է եւ նույնիսկ չեն կարողանում իմպինչմենտի համար բավարար ձայները ապահովեն, դրա համար էլ այդ գործընթացը չեն սկսել։ Այդ գործընթացից ի՞նչ նորություն կա, ի վերջո կլինի այդ գործընթացը։ Նայեք, ես անցյալ օրը թե հրապարակում, թե այստեղ
հայտնել եմ գործընթացի մասին, չէ՞։ Ոչ միայն այդ գործընթացի մասին, այլ քաղաքական բոլոր լուծումները չբացառելով եւ միևնույն ժամանակ քննարկելի են բոլորը, բոլորը անխտիտ։ Հետևաբար դա ընդամենը մի մասն է կազմում, ամբողջ գործընթացը։ Իսկ ինչ վերաբերում է մարելուն, չմարելուն, դա այնքան ծեծված թեմա է, այս ոստիկանները ինչ գործ ունեն այստեղ, որ մարածա։ Այսքան ոստիկան ինչից են վախեցել։ Հաշվել եք, էլ պարեկային ծառայություն, էլ արտակարգ իրավիճակների տղաներին են ասում համազգեստ են ակցել բերել են այստեղ, էլ մարզային ոստիկանությունները, էլ ո՞ր մեկն ասեմ, էլ փշալարեր, էլ ջրցան, մնացել է ատոմային ռումբ բերեն։ ԱԱԾ-ն եւ ոստիկանությունը արդեն իսկ քաղաքականություն են տարածել, որ եթե ինչ որ անօրինականությունների դիմեք, արդեն անօրինականություն իրենք են գործում, արդեն իսկ գործում։ Առավոտից մարդկանց հետևից են ընկած, չասեմ 3-ի, 3-ից, չասեմ դրա առաջի օրվանից։ Չի մասնակցում։ Խոսք արցախցիների նկատմամբ։ Ոչ միայն արցախցիների, արցախցիներին հատուկ կերպով, բայց ընդհանրապես Երեք Անդրանիկ Խոշայանն էլ քաղաքական պատգամավոր ասաց, որ եթե մոտենան ազգային ժողովի շենքին, ապա մանգալը անունը գրակելու են քաղաքացիներին։ Մանգալը դրա անունը։ Դե հիմա մանգալը։ Գրակեն։ Ջրցանը ծավալի ջան, Գայա ջան, բարի օր։ Հետաքրքիր Նիկոլ Փաշինյանի օրակարգը։